Kristallayın, Hamovcur, Patmakan Ağpürits. Սուրեն Սահակյան, արեք ձեր հայտարարությունը մեկ ուշադիր լսում ենք։ Ես ուզում եմ հայտարարություն, որ ես նորբակ երամանատարը, իրանց միորդը երեխական նորբակ երամանատարը, պատերազմի սկզբում, եթե նորբակ սկզբում, այդ նստած զանգել հարամանատարի, մասը պատերազմը սկսվել, զանգեց ինքը կապանում էր Սամվելը, զանգեց Երևան, ասես պա, զորքս անտերա, առաջ խոսքի, ես գնում ասեմ զորքիս, ասի պաշան, ինքը ծեղալ տալ, ես գնում ասեմ անտերա, ասես դրանք մարդ չէ, ինքն էր թողել են զորքը պաղը, ես գնում զորքիս ասեց անտերա, ճիշտ էր ասի, այ ուտավայ խոսք էր ասում, հետո դրանց դեպի Երևանը չի, որ ես ու ինքը վեն, ամենուրյա, մանրամասն զրույցի մեջ են եղել, ու ինքը նկատառելա, միայն անարդա, միայն Սանցագործ ու հանցագործ իրադիճակներ գնդում անել, բերիվ գումարության միտուչ է գնդում։ Ու ես Սամվելին դանդատ կապի մեջ եմ եմ Սամվելին ինձ ասես բավ, դրանք թողնելու են ասել, զորքին ու փախն է, ես պետք է հասնեմ իմ զորքի գնում։ Հիմա ես առաջ է հարցը տալիս եմ, ես գիտեմ, որ դա օրենքով արգելում է, ռուսական բանակներն անդեր, բանը 20-ից, բանը 25-ից 40 տարեկան տղեկ է ուսմապանի ռազմաճակատ, 3 ամիս բաժանքների մեն է, պատրաստվի մոտիկ իրադիրադության բաժանքներ են անում, նոր են տանում։ Հասկացանք, պատրաստ գործի ենք։ Մենք հասկացանք այդ անկավա ռեսուրս չունենք, որ ում հրամանով եւ ինչի համար, ես մտածում ես ասեմ, ասեմ, որ ինքն հրամանով չէ։ Ես 100 դոլար ունեմ, որ դա հետին սարկած հրաման կարողալիքի, որ իրանք իրանք գնան 40-տարյա զեկորների, 40-60-տարյա զեկորների բանը մարտական գործողությունների վարդ։ Ես այդ հրամանի իսկ ոն իր բան իր հավաստիությամբ չեմ հավատում։ Չկա, չի կարող դեպի հրաման լինի, որ պրեդատորների զապովածը խաղը չկարողացող բանին զինվորին կշեն տանեն առաջի գեզ։ Իսկ ուրիշ ինչ ունեիք ասել։ Ես ասում եմ, որ տարի սպանել են, սպանության հետևանքն է, ես ասել եմ, պետական 15-17 մարմին ես գրել եմ այդ մասին, ասել եմ, սպանության կազմակերպիչ որպես կասկածել եմ, դեմքի նայել եմ, ասել եմ, գնդի հրամանատարին, ինչ չէ նրան կանչում ստեղ, գնդի հրամանատարի ու նստած տղեն մոտիկ ընկերներ են եղել, իսկ գնդի հրամանատարը կատեգորիկ հերքում իրանց ընկերությունը, նա չգիտի, որ Սամվելին զանգել է, ընտանին զանգել, ասել պա, Եթե գնդի կաշառակեր հրամանատարը, ում կանչումա, ում ասպետ գնդում ինչտա։ Պանուսակյան, ստիպված եմ ընդհատեմ, չէ, մի րոպե ես ձեզ ասեմ։ Ուզում եք ոչ մի բան չասեմ։ Չէ, նայեք ես ձեզ ասեմ, քանի որ դուք արդեն իսկ հաղորդում եք տվել համապատասխան մարմինների, կարգը նենց ա ձեզ կհրավիրեն ընդեղ, դուք ձեր էդ… Աստեղ որ լսում եմ, որ գումարտակ երամանատարը զոհելա Հիմա դատակ բան դատապրիչի եզրակացում ես տեղ կա, իմ հայ 22 առնախատար նկարներն էլ հետը։ Ոչ նա բեկորային վնասված չկա իմ տարայքը։ Ինչ իտազով է։ Ես կանչել եմ էդ դարիկին էդ, արդերս եմ դարիկին էլ գմի հրանատ էդ արդյոմիկին էդ, կանչել եմ ստացել եմ տարայի մեկանի տար, ասել եմ դու ողջ ժամանակի, դու լինել էդ գմի հրամանատար, իմ տաղերին կանց ծիկ հրամանատար էլ, դու ռիշ չես այլ իմ տաղայի վրա, ասմոտ ճիշտ տար։ Դու ասմեմ առաջ իմ տաղայի հրամանի մտել, Սպանություն է, ապտապացուս է եմ իրան, որ իրան ասել եմ, որ դու ես սպանել պատ։ Հես իմ նայն ում ասել, ասել եմ դորիշ ես այս Սամվելի աչքերին են ժամանակ նայց, հիմա նկարի աչքերին նայի, պատ է Սամվելի զինվորը Գյումրիից եկել է, մասի ու պատ է Սամվելի նկար նայլ, չէ որ միոտը։ Ասել հիմա Սամվելի աչքերին շուրարի նայ, շուրարի կեն նայլ, ասկան դեմախոր աչքերին նայ, նայլ, չի կացել նայ, ես ինավոց կարոր աչքերին նայ, ու ես իրան ասել, մոտիկ ինք ունեցել, պատրազմ իրան, պատրազմ իր մի քանի օր առաջ, Պատեմ մի քանի ամիս առաջ զանգել Սամվելին ասել է, որ դու ես գումարտակի զինվորների գումարներ դուտում, ոչ էլ ինձ ես թույլ տալի։ Ոնց գրիս։ Լավ, Պանուսակյան, մի րոպե ստիպված եմ ընդհատել, մենք ձեզ հարգեցինք։ Իշխան էին և գնդի հրամանատարն կազմակերպեց սպանությունը, ես այդ 3 անձին համարում եմ սպանը գնում գումարտակի հզոր, եթե չզոհը իմ տղեն, այս ծնողների տղեն իմ 50%-ը ողջ չեն լինում, իրան դեմ գիտեմ իրան։ Շնորհակալություն, կարող եք նստել, մենք… Դա չէ սպանությունը, դուք ստեղ մի ասեք, մեկ որ այն, ես ասեք, ներեց ու միկա չնախատասությունը, ասեք, ասեք, գարի, ոնց ա սպանել կո հրամանատար, բարդերս եմ գարի, դե ասնում բեկմանուսները դը տրախեց, հրամանատարը զոհեց, ասի բա դուք որտեղ եք, ասնում մոտ եք, այսինք իրան ոչինչ չէ, Այդ ընթացքում է իշխանը վիրավորում, իբր թե եթե վիրավորում, եթե հետև քերթասկայի վիրավորում, հենց են վերջացնում, ոտեղ է եղել վիրավորում իրավորում, ու միակ, իշխան ես լսել եմ, այդ տեղ ամսի 28-ին միակ, ու Սամվելը զոհվեց, ասում եմ, ոնց ասպա բերգորներից, դատապժիշտն ասում է, իր ամբողջ անարդեցյան իրավապահ մարմինների ինդեմ դուրս գան,
Ես ասեմ, որ Սամվելին ոչ մի դեպքում դրանց չի։ Շատ լավ, ես վստահ եմ, որ այդ մասով քրեական գործ կա, պարոն Ավետիսյանը գլխով արեց դեպքը կա, դա կհայտակնվի, կգնա դատարան գործը, դուք որպես իհարկե դուժող կնդեք կհարցակնվեք, այսքանով սահմանափակեք, մենք ձեզ հարգեցինք ձեր որդու հիշատակը թույլ տվեցինք, որ դուք ասեք։ Ասում բոլորը դիվերսիա մանի հաղորդակցության հետ ամենակամ բաժին խփել տեղակալները փոխ կգնան ասես շփվել չէ մենք նա մենք այդ հարցը չենք քննարկում ստեր ոնց արդյոք քայտամ կամի մեջ չէ չէ այս հարցը չէ լավ շնորհակալ